Հարունակում է բիբար, հավիկրծ քամիս, բրոկոլին, վարունգ, կանաչեղեն եւ տարբեր տեսակի համեմունքներ։ Անունը հավիկրծ քամիսով բրոկոլիով Աղցան։ Փառատոնի նպատակն է նպաստել գյուղական համայնքների հզորացմանը, տեղացիներին ու զբոսաշրջիկներին ներկայացնել Կարգառ գյուղում աճեցվող բրոկոլին որպես առողջ սննդի անբաժանելի մաս ու նաև բարձրացնել բույսի օգտակար ու առողջարար նշանակության դերը։ Հենց այս բրոկոլիի փառատոնի անցկացման գլխավոր նպատակը մշակողը սկզբից առաջինը մենք ենք եղել, ուրեմն ամենալավը ստացվում է մեր մոտ, արդեն մենք փորձ ունենք շուրջ 10 տարվա ու շարունակություն ունի նաև մեր բրոկոլինի արտադրությունը։ Առաջին անգամ անցկացվող փառատոնը կազմակերպվել է World Vision Հայաստանի տնտեսական զարգացման ծրագրի շրջանակներում։ Ամենուր բրոկոլին է վերջինիս մասնակցությամբ պատրաստված համեղ ու սննդարար ուտեստները։ Բրոկոլին շատերը տեղում ծանոթացան, տեսան, զարմացան, հուսով ենք, որ նաև հյուրասիրվեցին։ Կողքի տաղավարում կան նաև բրոկոլիով պատրաստված կարկանդակներ, որոնք շատ համեղ են։ Տարբեր տեսակի աղցաններ ենք պատրաստում, ճաշատեսակներ են պատրաստում, շատ համեղ է։ Փառատոնին մասնակցում էին World Vision Հայաստանի Լոռու մարզի տնտեսական զարգացման ծրագրի ֆերմերային խմբերը, նաև այլ համայնքներից բրոկոլիի աճեցնող խմբեր ու անհատներ։ Բրոկոլի, բանջարեղեն, գազար ու շատ համեղ։ Շաքարով հիվանդին կարելի է, ճնշումով հիվանդին կարելի է, աղեստամոքսային հիվանդներին կարելի է, կարելի է ու կարելի։ Բացի հյուրասիրությունից, բրոկոլի ասերները միջոցառման ավարտին նաև հնարավորություն ունեցան գնելու օգտակար բանջարեղենը հենց աճեցնողներից, Կարգառի ու Հարակից համայնքների գյուղացիներից։ Միջոցառումն էլ անցավ ազգային երգ ու պարով։ Կազմակերպիչներն ու մասնակիցները հույս ունեն, որ փառատոնը կդառնա ավանդական։